Այսօր իմ տաղավարում հյուրընկալել եմ մաեստրո Երվանդ Երզնկյանին։ Նոր Երևանը սիրում եմ նոր շենքերով, իսկ հին Երևանը սիրում եմ հին մարդկանցով։ Մաեստրոյի համար ընկերները կարևոր ու թանկ են։ Այն ընկերները, ում որ դու ընտրեցիր, դառնում են քու շատ մոտիկ ընկերները ու դրանք հաստատ շատ չեն։ Սիրով ապրող մաեստրոյի կյանքում մեծ արժեք ունի սերը։ Սերը ամեն ինչի բանն է, սկիզբն է։ Մաեստրոյի մանկության տարիները լի են երջանիկ ու գեղեցիկ հիշողություններով։ Մի ընտանիքի նման ապրում էինք այնտեղ, ինչքան լավ ժամանակ ենք անցկացրել։ Մաեստրոն մինչև այսօր հիշում է իրենց մեկ սենյականոց բնակարանում բազմամարդ ու անկեղծ հավաքույթների մասին։ Թեյ էին խմում, խաղեր էինք խաղում, էլ չեմ ասում երեխաները իրանց խաղերն էին խաղում։ Մաեստրոյի կյանքի արժեքն իր ընտանիքն է։ Ընտանեկան երջանկությունը նրա մեջ է, որ դու տուն ես գալիս և հասկանում ես, որ դու եկար քու տունը։ Ո՞վ է մաեստրոյի անակնկալ հյուրը։ Ո՞վ է Երվանդ Երզնկյանի անակնկալ նամակի հեղինակը։ Թող Աստված քո բոլոր գործած բարիքների համար հազարապատիկը վարձատրի քեզ։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։